Սիրելիս, երբ Աստծուց տրված խոսք ես լսում, ուշադիր լսիր, որպես սնունդ ընդունիր այն, դանդաղ ծամելով, ուշադիր լինելով ամեն ասված բառին և մտքին, մարսելով խոսքն ամբողջովին, որպեսզի օգուտ ունենաս լսած խոսքից, սովորելով, ընկալելով և օգտագործելով այդ խոսքը քո կյանքում, քո հոգևոր ճանապարհին։ Շատերը այնքան մակերեսային են լսում, արագ, ճիշտ չեն հասկանում, շտապ կարծիք են կազմում և անցնում, և անօգուտ է լինում այդ խոսքն իրենց համար։ Չլինես մեծամիտ ու հպարտ, չկարծես, որ ամեն ինչ գիտես և կարիք չունես սովորելու, լսելու և խոսքի մեջ խորասուզվելու։ Ամեն խոսքից էլ, որ տրված է Աստծուց, կարող ես սնունդ և օգուտ ստանալ, հայթայթել, վերցնել քեզ համար։ Եթե Աստված կամեցել է, որ դու լսես տվյալ խոսքը, ուրեմն ասելու բան ունի քեզ հենց այդ խոսքի միջոցով։ Եվ այստեղ արդեն քո հերթն է, երբ Աստված քեզ խոսք է ուղարկում, ունենալ քո մեջ խոհեմություն և խոնարհություն, լսելու և ընկալելու, թե Աստված քեզ ինչ էր ուզում ասել։ Աստված կարող է ցանկացածիս միջոցով մյուսիս համար խոսք ուղարկել։ Լինենք խոհեմ ու խոնարհ։ Խոնարհությունը և խոհեմությունը կօգնեն մեզ, որպեսզի ընդունենք այն, ինչ Աստված ուզում է մեզ սովորեցնել։ Եվ լսելիս, երբ լսում ենք, մտածենք, հարցնենք Աստծուն, թե ինչով և ինչպես է այդ խոսքը մեզ վերաբերվում, ինչ պետք է մենք հասկանանք այդ խոսքից։ Խնդրիր Սուրբ Հոգուն, և Նա քեզ ցույց կտա։ Աստված մեզ խոսք է ուղարկում մեր օգտի համար, մեզ սովորեցնելու, մեզ փոխելու, մեզ ավելի ճիշտ ուղղության մեջ դնելու համար։ Փառք մեր Սուրբ Երրորդությանը։ Շնորհակալ ենք, սիրելի Սուրբ Հոգի, որ մեզ սովորեցնում ես, առաջնորդում, ուղղում, շտկում ես մեր սխալները և ավելի լավն ես դարձնում։ Փառք քեզ իմ Տեր Աստված, շնորհակալություն։ Ամեն։